Մայրն է, ես ձեզ հավատում եմ, բայց դուք պետք է պատմեք ամբողջ ճշմարտությունը, որպեսզի ես իմանամ, թե ով է ձեզ սպառնում ու ինչպես կարող եմ ձեզ օգնել։ Ես ամեն ինչ կպատմեմ, ամեն ինչ, միայն թե խնդրում եմ պաշտպանակից։ Ես մի ծանոթ ունեմ, նա գիտե, թե ես որտեղ եմ աշխատում, և մի քանի օր առաջ եկավ ինձ մոտ ու առաջարկեց։ Ինչ առաջարկեց? Խնդրում եմ, մի հուզվեք ու ասեք մանրամասնորեն, ինչ առաջարկեց? Նա ինձ մեծ գումար առաջարկեց ու… Հասկանում եք, նա ուզում է, որ ես մեր հիվանդին… Շարունակ եք խնդրում եմ, Մարինա, ինձ ճիշտ հասկացեք, դուք հիմա պետք է պատմեք ինձ ամբողջ ճշմարտությունը, շարունակեք… Հասկանում եք, մեր հիվանդը պարկած սիստեմայի տակ, իսկ նա ինձ առաջարկեց, որ ես… Սիստեմայի մեջ դեմ ներարկեմ, որին նրա մոտ կառաջացնում սրտի նոպա, դե հասկանում եք նրա մոտ այդ վիճակում ինչ կարա։ Իրոք է, հաստորեն դուրս է գալիս, որ նա ձեզ առաջարկել է մահապարծ կատարել, իսկ դուք ինչ արեցիք։ Չէ, ես ոչինչ չեմ արել, հավատացեք ինձ, անկեղծ եմ ասում, ես ոչինչ չեմ արել, իսկ նա այսօր ինձ զանգել էր ու արդեն լուրջ վախեցնում էր, սպառնում էր, որ կսպանի ինձ, հասկանում եք… Անունը… Ինչ? Այդ սպառնացող մարդու անունը ասի։ Նա ահավոր մարդ է, հավատացեք ինձ, ահավոր մարդ է։ Արդեն պարզ է, որ նա ահավոր մարդ է, խնդրում եմ, ասեք անունը ասի։ Գարիկ Պետրոսյան։ Հայն պապ, արդեն կանչեմ ժողորդին։ Հա, որոմ ջան, ասկացար չէ, ինչ էի ասում։ Հա, ասկացա ինչ էի ասում, ես դրանով կզբաղվեմ, բայց ոնց ենց մայնակ թողամ գնամ։ Չէ, ամեն ինչ նորմալ, որոմ ջան, լավա, մի անոնք ստացի։ Դրը։ Ջան, տեղում ա։ Հա, ճանապարհ եմ դես։ Ես կգտնեմ։ Լավ։ Երա, ես ում եմ տեսնում, ես ինչ ա պատահել, որ ինձ հիշել ես։ Հոգնության կարիքն ունեմ։ Հա, բայց ոնց որ ոչ թոշակի հարց կա, ոչ էլ ուրիշ բան։ Թոշակի հարց հայել կա։ Հողաբեք, ինչքան։ Ինչքան շատ, ինչքան լավ։ Չէ, սոխակ չունեմ։ Այդյաշ, ինչ էլ հիշեցիր էդ սոխակը։ Հին օրերը… Հին օրերը անցել են, բայց սոխակին դեռ հիշում են։ Լավ, լավ…
հիշողությունները երեկոչի։ Լավ, գործից խոսա, ինչ է արել։ Ես գործ ունեմ, ուրեմն էսպես, լսի, ինձ հարկավոր է, որ ճշտես տղաներից ում են դիմել սեյֆ բացելու հարցով։ Սեյֆ, ինչ սեյֆ։ Ինչքան քիչ գիտենաս, այնքան քո օգուտնա, երկար կապրես։ Լավ, լավ, ասա տեսնեմ, ուզում ես իմանամ, հա։ Անպայման, ճշտի, հիշում ես, ես քեզ օգնել եմ, մի քո հերթն ա եկել։ Լավ, օգնեմ, իմանամ։ Լսի, այն լակոտից ձեր ծպտուն չկա։ Որ մեկից։ Այն ռոտ կոչեցյալը։ Դե ես ինչ իմանամ, այն քո պրոտեժն էր։ Մյուս անգամ էլ այդպես բան չասես, ես նրա հետ ոչ մի ընդհանուր բան չունեմ, շատ հիմար տղա դուս եկավ։ Դուք իմանաս։ Թոշակի մասին ինչ-որ բան ես չի ասում։ Ես, ես բան չեմ ասել։ Դե լավ, մի սկսի էլ, փող դուր։ Ինչքան։ Ինչքան շատ, այնքան լավ, դուրսը գարուն ա, վաղը տոն ա։ Քեզանից պրծում չկա, ես խանը հերիք ա։ Ապրիս, շնորհակալություն։ Հաջողություն։ Ասում ես սոխակ, հա։ Հենց քեզ տեսնում եմ, հիշում եմ այն մեր հին օրերը։ Սերցը մայո նիստուջի, գլուպայա սերցը մալչի։ Հաջողություն քեզ։ Հաջողություն, հաջողություն։ Ինձ ձեր օրերը։ Բարև Գևոր ջան։ Բարև, բարև Սամո ջան։ Վերադարձել ես։ Հա, կարոտել եմ, գյուղը կարոտել եմ, եկել եմ, մի քանի գործ ունեմ, ասեմ, գնամ, ինչ եմ անում, իմ էլ դուրս եմ եկի քայլելու։ Ճիշտ ես արել, իսկական զբոսնելու եղանակ է։ Գարուն է, գարուն, միասին կքայլենք ես։ Մարտնել խելարիրա գործ անում է, չէ։ Մոսեսի հետ խոսել ես։ Չեմ խոսել, բայց տեսել եմ։ Ես այնտեղ էի, որ պալատի չացրեցին, մի երկու վարկյան էր կանգնեցի, դե տեսա, որ Ալաներ, Արուս, Արամ հավաքված էին, ասի թող տնեցիներով իրար հետ լինեն, մի տեսակ ինձ ավելնորդ էի զգում։ Չէ, ճիշտ ես արել, առայժմ թող հարազատների հետ շփվի, կարևորը, որ Աստված պահեց Մովսեսին։ Այն բանն էլ էր ընդեղ էլ էդ աներեսը, դե այն Կարեն էլի, քնիչի հետ եկել էր, բժիշկն էր կանչել, հլա Մովսեսը չէր հարց հասցրել, աչքը բացել կանչել էր, չեմ հասկանում, տենց բան են անում, փոխանակ հարազատներին կանչել, նրան ցա կանչել։ Դե երևի գործի համար է, ուզում են պարզել, թե գրակողն ով է։ Հա, բայց Մոսոն իրանց բան չի ասել։ Ոնց չի ասել։ Դե հենց այդպես, ոչ մի բան էլ չի ասել։ Բայց դու ինչ ես կարծում, դե ինքը ասել ա, որ իբր թե չեմ տեսել, բայց կարող ա իսկապես չտեսել։ Ինչ ասել, չի բացառվում, գիտես, կարող ա չի տեսել կամ չի հասցրել ճանաչել, վայրկյանական բան է։ Է, Գևոր ջան, հոգնել եմ, հոգնել եմ մտածելուց, ես վերջերս եմ հասկացել, որոշել եմ էլ չմտածել։ Սամո ջան, մտածելն էլ է մարդու համար,
Հասկացանք հավի համար չի։ Որոշել եմ մի գործ անեմ ու չմտածեմ։ Ինչ ես որոշել։ Ուզում եմ Լիլիթից բնակարանի բանալին վերցնեմ։ Վերցնեմ տանեմ վարպետին, թող մի քիչ վերանորոգի։ Կարգի բերվել, որ երեխին գա, իրան լավ զգա։ Մի քիչ սիրուն լինի, էլի։